Հայաստանի Հանրապետության պարոն վարչապետ, Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության, բարեկային ծառայության, օպերատիվ կառավարման կենտրոնի և մարզային վարչության անձնակազմը շարված են։ Ոստիկանության գնդապետ Ումրշացյան։ Բարեկային ոստիկանության նորակոչ ծառայողներ, ողջունում եմ ձեզ։ Ազատ օրենսդիր եւ գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, Հայաստանում հավատարմագրված հարգելի դիվանագետներ, ոստիկանության հարգելի ծառայողներ, այսօր մենք գործարկում ենք բարեկային ոստիկանությունը Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի և Տավուշի մարզերում։ Հունվարի 19-ին տեղի ունեցած ողբերգության հետևանքով զոհվել են զինծառայողներ Արագածոտնի, Կոտայքի, Գեղարքունիքի, Տավուշի, Լոռու, Արարատի, Արմավիրի մարզերից, մարզը մեծ հաշվով նշանակություն չունի, զոհվել են Հայաստանի Հանրապետության զավակները, զոհվել են մեր զավակները, մեր սիրասունները, նախ մեկ րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը։ Շնորհակալ եմ։ Տեղի ունեցող և ունեցած դեպքերի արձագանքներից որոշները ի ցույց են դնում, որ մենք կարիք ունենք բացի մակերեսին գտնվող փաստերից խորանալ և հասկանալ պրոբլեմները իրենց խորության մեջ, իսկ պրոբլեմները իրականում ոչ թե մակերեսին երևացողներն են, պրոբլեմները, որոնք արտահայտվում են ամենատարբեր ոլորտներում, դրանք, եթե կարելի է ասել, ԴՆԹ մակարդակի պրոբլեմներ են։ Եվ այդ պրոբլեմները ծագում են, և խնդիրները ծագում են Կարկատանի տրամաբանությունից դուրս գալու բավարար կամքի բացակայության պատճառով շատ հաճախ։ Եվ ուզում եմ ընդգծել, որ բարեկային ոստիկանությունը հենց Կարկատանի տրամաբանությունը հաղթահարելու մեր կամքի ամենավառ դրսևորումներից է, որովհետև երբ որ մենք խոսել ենք Հայաստանի Հանրապետությունում բարեկային ոստիկանության հիմնադրման մասին, սկզբունքային կարևոր նշանակություն է եղել, որ բարեկային ոստիկանությունում ամեն ինչ պետք է լինի նոր, սկսած ավտոմեքենաներից, հագուստից, բայց ամենակարևորը մտածողությունը։ Մենք պետք է բարեկային ոստիկանության և ընդհանրապես ամեն նոր կառույցի հետ բերենք նոր մտածողություն։ Մենք այսպես ենք վարվում կրթության ոլորտում, մենք այսպես ենք վարվում իրավակարգի ոլորտում, մենք այսպես ենք վարվում զինված ուժերի ոլորտում, և սա չափազանց կարևոր մոտեցում է։ Եվ ես ուզում եմ, որ մենք այս տրամաբանությամբ առաջնորդվենք մեր հետագա ամեն քայլը
պլանավորելիս եւ իրագործելիս, որովհետեւ ինչպես ասված է կտակարանում, նոր գինին հին տիկերի մեջ չի լինի տեղավորել։ Եվ ուզում եմ ընդգծել, որ հիմա արդեն ակնհայտ է, որ մեզ համար կարևորագույն նշանակություն ունեցող ոստիկանության, փրկարար ծառայության, ներքին գործերի համակարգի վերնագրի ներքո իրականացնող բարեփոխումները ընթանում են շատ հաջող, և մենք պետք է վճռականորեն ավելի որակյալ դարձնենք այս բարեփոխումները։ Ուզում եմ ընդգծել ևս մի հանգամանք, որ շատերը թյուրիմացաբար մտածել են, թե սա բարեփոխում է ոստիկանի դեմ։ Սա բարեփոխում չէ ոստիկանի դեմ, սա բարեփոխում է հանուն ոստիկանի, և սա բարեփոխում է, որը իրականացնում է քաղաքացիական բարեփոխիչները ոստիկանական բարեփոխիչների հետ միասին։ Բայց սա բարեփոխում է ոչ թե ոստիկանի համար, սա բարեփոխում է քաղաքացու համար, որովհետև սրանով մենք իրավակարգի ծառայությունը, որ մատուցվում է քաղաքացուն, պետք է բարձրացնենք նոր որակի։ Վերադառնալով մտածողության փոփոխությանը, ուզում եմ ընդգծել հետևյալը, որ ահա այդ կարկատանի մտածողության մեջ մարդուն կարգի երավիրելը համարվում է ինչ-որ առումով վատություն։ Մինչդեռ նոր մտածողությունը պետք է արձանագրի, որ մարդուն կարգի իրավիրերը, կարգի, օրենքի, օրինականության, բարևարկության պահպանումը առաջին հերթին հանուն մարդու է։ Որովհետև երբ որ դուք օրինակ կարգազանց վարորդին կարգի եք հրավիրում, առաջին հերթին նրան եք լավություն անում։ Երբ որ ալկոհոլ օգտագործած վարորդին թույլ չեք տալիս ճանապարհը շարունակել, առաջին հերթին լավություն եք անում հենց նրան, որովհետև հաջորդ քայլով նրա գործողություններից մեծ հավանականությամբ զոհվելու են կամ տուժելու են հենց նրա ընտանիքի անդամները, հենց նրա հարևանները, հենց նրա բարեկամները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Ես ուզում եմ հիշել Արագածոտնի մարզում նախորդ տարի տեղի ունեցած մի հրեշավոր դեպքի մասին, երբ 4 անչափահասներով, նաև անչափահաս վարորդը մայրուղի դուրս գալով մեքենայով, և դրա արդյունքում զոհվեցին 3 անչափահասներ։ Նման դեպք Հայաստանի Հանրապետության ցանկացած քաղաքացու հետ կարող էր տեղի ունենալ։ Եվ սա մտածողության խնդիր է, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մի զգալի մասը հենց այդպես էլ ավտոմեքենա վարել է սովորել։ Մեր տներում, մեր ծնողների, բարեկամների մեքենաների բակում, հետո մի փոքր այն կողմ, հետո մի փոքր ավելի մեծ վստահություն ձեռք բերելով, արդեն նույնիսկ մայրուղիներ, նույնիսկ մեծերի թույլտվությամբ։ Եվ եթե որևէ մեկը հին մտածողությամբ այդ մարդուն վատություն աներ, թույլ չտար, որ այդ երեխաները ճանապարհ դուրս գան, նոր մտածողությամբ այդ մարդուն կաներ լավություն։ Եվ այսօր մենք բարեկային ոստիկանությանը ծառայություն ենք ուղարկում այս հանձնարարությամբ և այս հրամանով. Խստորեն հետևել իրավակարգին, օրենքին, և միևնույն ժամանակ խստորեն հետևել մարդու իրավունքների պաշտպանությանը, նրանց արժանապատվության պաշտպանությանը, նրանց արժանապատվության հարգմանը, և ամեն քայլափոխի լավություն անել մարդկանց այն տրամաբանությամբ, որ կարգազանցին կարգի հրավիրելը, օրինազանցի նկատմամբ համապատասխան օրինական պատիժ և պատժամիջոց կիրառելը, ընդհոփ ուժային գործողություն կիրառելը լավություն է մարդուն, անհատին, քաղաքացուն, հարությանը, պետությանը։ Եվ այս ուղերձով եմ ես ձեզ այսօր ճանապարհում ծառայության։ Հաջողություն եմ մաղթում բոլորիս, շնորհակալություն։
Să vă mulțumesc.